Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումներ բարև ցեզի։ Հայր ու դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրածին ժառանգ, հիփ-հոփ կատարող թերապիստ Մարկ Քյուրենն իր մայրիկին հետ վերջերս այցելած է հայր ու դեմ իրականացված ցեղասպանության թաղական ինստիտուտին և փոխանցածի Քեդաստանին պատմությունը։ Մեր հարությունյանի տեսակետները սերվիթաշնագիրին կարևորության և ատո իրականացման հեռանկարներու վերաբերյալ։ Պեսեդի ետներու երկնաքարեն անցրև Նեմրուս լեռան վրա, Արևմտյան Հայաստանի զավակները Կարլակ Արաբեդյան։ Արևմտյան Հայաստանի Բորդասարի մեջ հայտնաբերված է աշխարհի ամենահին արեգակնային օրացույցը։ Հրաշտուական հետքերը Արևմտյան Հայաստանի մեջ հայկական մշակութային ժառանգության նոր հետազոտություններ։ 6-12 կամավոր գխնամեն զվարթ նոստաճարին տարածքը։ Ամերիկաբնակ հայ հիփ-հոփ կատարող և թերապիստ Մարկ Թուրել և անոր մայրը Մարաշեն Սերող Թայան Քուփելյան վերջերս իրենց առաջին այցին ընթացքը այցելած են հայր ու դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտ։ Անոնք փոխանցելի շողությունից նախաձեռնության շրջանակները իրենց Քեդաստանին փանավոր փոխանցված պատմությունը տեսացայնագրած են հայր ու դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտի փաստագրման ուսումնասիրության բաժնի վարիչ Շուշան Խաչատրյանին հետ։ Թայան Քուփելյան զրույցի ընթացքը հիշեց 2000-ականներում Մուսալլերան 40 օրը վեպի էկրանավորման փորձ է, որտեղ իր մայրը հայրի հանդեպ կատարված ցեղասպանության վերապրող ընդգրկված է եղած ամերիկան Մետրո-Գոլդվին-Մայեր ընկերության կողմէ ֆիլմի ստեղծման նախապատրաստական աշխատանքներու խորհրդատվական խումբին մեջ։ Ցավոք, թուրքական ճնշումներու պատճառով ֆիլմի նկարահանումները չիրականացվեցան, մինչև իրենց Քեդաստանի պատմություն ներգրավեցին լանոնք հայկական թուրքի համատուցած ցեղասպանության զոհերու հիշատակին և շրջած թանգարանին մեջ ծանոթանալու ցուցադրություններուն։ Պատմական գիտություններով թեկնածու Շուշիի տեխնոլոգիական համալսարանի դոցենտ Կաճարգիտական կենտրոնի ղեկավար պատմաբան Մեհեր Հարությունյան ներկայացուց տեսակետները սերվինթաշնագիրին կարևորության մասին և ատո իրականացման հեռանկարներու վերաբերյալ։ Մեհեր Հարությունյանի խոսքով սերվինթաշնագիրին ոգին կշարունակի գենսունակ մնալ հայ ժողովրդին և Արևմտյան Հայաստանի կառավարության ուշադրության կենտրոնը։ Անընդգծեց, որ այս պայմանագիրը հայ ժողովրդի հաստագրական պայքարին արդյունքներու ճանաչման միջազգային փաստաթուղթ է և ատո իրականացումը հնարավոր կլա, երբ հայ ժողովուրդը հասնե բավարար հուզական ու քաղաքական պատրաստվածության, ինչը կստիպե հարևաններուն ընդունել պայմանագրի ընտրույթները և հնարավորություն կուտա դեր կանգնել սահմանված տարածքներուն։ Պատմաբանին տված հոդվածը կրնակատավեսն է ՄԵԹԻՎ-ի ինգայքը։ Լրացվամիջոցներու և աստղալուսանգաններու սիրահարներու ներգավցուցիչները բարձրացած են Նեմրուս լեռը նկարելու Բերսիդիներու Բեդրոյային հոսքը։ Չնայած ուժեղ քամուն և ցրդին Նեմրուս բարձրացան արձանագրելու համար հսկայական արձաններն ու Մեդրոյային հոսքը, ամեն տարի հազարավոր զբոսաշրջիկներ գայցել են Նեմրուս լեռ, իսկ այս անգամ անոնք վայելած են բացառիկ դեսարան Բերսիդիներու Մեդրոյային հոսք հայկական արձաններու վրա։ Հադրամանի մշակույթի և տուրիզմի վարչության տնօրեն Մեհմեդ Երկեն նշած է, որ այս եզակի տեսարանը գրաված է ոչ միայն տեղացի, այլև արտասահմանյան հյուրերի ուշադրությունը։ Մենք գտնվին Արևմտյան Հայաստանի մեջ Նեմրուս լեռան վրա, հյուրեր կուգան արտասահմանեն դիտելու Մեդրոյային հոսքը և հոսեն նաև մեր գործընկերները բազմաթիվ լրատվական գործակալություններ են։ Չնայած ուժեղ քամուն, մենք հոսենք և հուսով ենք, որ կարողանանք հրաշալի նկարները նիլ և ավելի լավ ներկայացնել Նեմրուս լեռը աշխարհին հսավ ելքեն։ Այս յուրահատուկ հնարավորությունը ներկայացնելու Նեմրուս լեռան գեղեցկությունը պատմական արժեքը կապելով այն տիեզերքին հրաշքներուն հետ, ինչը շարունակական հետաքննություն կառաջացնել թե տեղական թե միջազգային հանրության շրջանը։ Կարլակ Արաբեդյան լրագրող փաստագրական ֆիլմերու ռեժիսոր, մինչև այժմ PPC-ի նախկին լրագրող և ամերիկային PPC World News-ին վարած միակ անձը։ Արժանացած է բարձր գնահատականներով Հյուսիսային Կորեային, Չեչնիային, Աֆղանստանի, Իրանի և հայերու դեմ իրականացված ցեղասպանության մասին վավերագրական ֆիլմերու համար։ Կարլակ Արաբեդյան ծնած է ՀԱՄՆ-ին մեջ, մեծացած Լոս Անջելեսին մեջ։ Ընտանիքը գծակի Արևմտյան Հայաստանի Վան և Սիվաս քաղաքները, նկարահանած է քանի վավերագրական ֆիլմերի միջազգային թեմաներով, Աթիվ արգելված Իրանը, քաղցնի պետության երեխաները, թեմքը բացելով և ճչացողները սիստեմով վրան ու խմբի մասնակցությամբ ցեղասպանության մասին ֆիլմը։ Ցեղասպանության ժխտուն ինձ միշտ մոտիվացուցած է իմ աշխատանքիս մեջ, ատկերա իմ իրականչուր սյուժեի տակ բարեգություններու մասին, որոնք իշխանությունները գցան գնան թաքցնել ճշմարտությունը, որը կփորձեն հերքել, ասաց է ռեժիսորը։ Արևմտյան Հայաստանի պատմական Բորդասարին վայրի մեջ, որը հայտնի է նաև Կոբեկլի տեպե անունով, հայտնաբերված է աշխարհի ամենահին արեգակնային օրացույցը, հայտնագործությունը կվկայի, որ շուրջ 13,000 տարի առաջ նեոլիթյան ժամանակաշրջանը ժամանակի հետևը սպասված են ավելի սարքացած էր։
Բորդասայրն է գիտական վայրը կշարունակի մնալ նոր կտածոներով վայր, որոնք լույս կսփռե մարդկության անցյալին վրա է Թիմբուրգի համասանի հնագետները զեկուցած են, որ Բորդասարի մեջ, որը կառուցված է բազմաթիվ քարեսյուներով վրա հնագիտական վայրին մեջ, հոյակապսյան վրա փորագրություններ օգտագործված են որպես օրացույց։ Համասանի հրապարակած ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Բորդասարը կրնալալ աշխարհի մեջ հայտնի ամենահին արեկակրային օրացույցը, հետազոտողները պարզած են, որ այս օրացույցը կներառի 365 օր, 12 լուսնային շրջան և հավելյալ 11 օր, ինչը կվկայի ժամանակի խորացված ըմբռնման մասին։ Էգեյան համալսարանի քաղաքագիտության ֆակուլտետի հնագիտության նախապատմության և մերձավոր արևելյան հնագիտության ամբիոնի դոցենտ պրոֆեսոր դոկտոր Աթիլաս Պատմասկը զբաղվի տարբեր ոլորտների ուսուցիչներով՝ ներառյալ անթրոպոլոգիան, կերամիկան, արխեոմետրիան, քաղաքային հնագիտությունն ու արվեստին պատմությունը։ Պատմած, որը ստացած տվյալների միջոցով կլուսափանի անցյալին քաղաքագործություններն ու մշակույթները, արդեն դառնաշարնայ գշոջի արևմտյան Հայաստանի տարբեր նահանգներով և կենտրոնանա ավանդական կերամիկային ու արտուական կերամիկայի միջև գապի ուսումնասիրության վրա։ Այս համատեքստի մեջ Պատմած, ով մեզ ներդրում է ունեցած հնագիտության մեջ Վանի և Փիլիսի մեջ անցկացված հետազոտությունների միջոցով մոտ 1 շաբաթ շարունակ մագերեսյան ուսումնասիրությունները իրականացուցած, որտեղ կան պատմական ամրոցներ, գամուրջներ և աղբյուրներ։ Պատմած նշած է, որ ակտիվացուցած է միջին եգաթի տարի ու արտահայտական մշակույթի ուսումնասիրությունները, ընդգծած է, որ Վանի Ալյան ամրոցի մեջ տարիներով աշխատանքներու արդյունք հայտնաբերված են բազմաթիվ կերամիկական կտածոններ։ Հոդվածին շարունակությունը կրնակատարվես Թեմյաթիվին գայքը։ Այս օրերուն Զվարթնոց տաճարային տարածքը կաշխատի 6 տարբեր երկներին ժամանած 12 կամավորներով, եթե խնամեն պատմական ուշարձանի շրջապատը։ Մեծամասնությունը արևելյան Հայաստանի մեջ առաջին անգամ և անմիջապես կարդայի են իրենց հիացմունքը հայկական ճարտարապետության և բնության գեղեցկության հանդեպ։ Անոնքը պատմեն, որ կամավորական ծրագիրը անոնց համար հիանալի հնարավորություն է եղած ծանոթանալու հայկական մշակույթի և երկրին ավելի խորությամբ հասկանալուն համար։ Կամավորները կաշխատին ոչ միայն գեղեցկացնել տարածքը, այլ նաև գսովրին տեղական մշակույթի և պատմության մասին։ Օրվա ընթացքը անոնքը մասնակցեն տարբեր աշխատանքներու, խնամելով տաճարին շրջակայքը, վերականգնելով վնասված հատվածները և չշկրտելով հուշարձանին պահպանման աշխատանքները, որպիսի աշխատանքները արդյունավետ կատարվեն, անոնք մտադիր են աշխատել տեղացի մասնակիցներուն հետ, ովքեր իրենց օգնությունը ցուցաբերեն և մանրամասն տեղեկություն տրամադրեն Սվարթնոց տաճարին պատմության մասին։ Գսեմ, որ կամավորական ծրագիրը հրաշալի տարբերակ է բացահայտելու լեռների մեջ ամրացած մեր երկիրը, հեղինակ Քրիստինե Թորոսյան։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։